Всё, սկսվեց կաշմարը։ Մերի քաղաքապետ։ Գոլդ համարներով X5-ով եկավ Վարդան Ղուկասյանը, զրահապատ։ Այս զրահապատ մեքենայով են ձեզ կանգնեցել, ուզում են դուռը ջարդեին, բանանեն, Հա, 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 հա։ Ղուկասյան։ Ինչ կա, երեխեք ջան, Որ ընտրվեք քաղաքապետ, էլի զրահապատով եք, թե Հիմա դա քեզ ինչ կարևոր է, դες խառնվել է։ Հա, այնքան ժամանակ եմ զրահապատ մեքենայով պտտվելու, մինչև այն 2007 թվականի սպանությունները չի բացահայտվում։ Երբ որ 2007 թվականի 4 տղայի և քաղաքապետ, փոխքաղաքապետի գործերը բացահայտվեց, այդ ժամանակ էլ զրահապատ մեքենայով չենք պտտվի։ Պարոն Ղուկասյան, ասում են, որ ՔՊ-ն ձեզ թիրախավորում է, Այո, ասում են բայց դուք լինեք, չեք վախենա, Դուք որ ինչից եք ասենք վախենում? պատկերացրեք։ Բայց դուք Արջ բռնելուց, ինչից եք վախենում։ Պարոն Ղուկասյան, Վախենում ենք, որ գործերը բացահայտված չէ դրա համար, այսինքն հանցագործները դուրսն են։ Հասկանալի է։ Ղուկասյան ասում է, դուք ՔՊ-ի համար հարմար թեկնածու եք։ Որ ինչ։ Որովհետև ձեր վրա լիքը քրեական գործեր կան, վերջում դրանցով ճնշելու են և Վանաձորի սցենարը կրկնվելու է Գյումրին։ Ձեզ կալանավորելու են։ Ուրեմն Իշխանազավթվելու է։ Մտքով, ուղեղով որ մտածում ես, ճիշտ են մտածում, բայց ինձ ճանաչելով, չեն կարող այդպես բան մտածել, որովհետև ես երբեք ոչ ծախվել եմ, ոչ որևիցե մեկը կարող է այդպեսի բարոյական իրավունք ունի իմ նկատմամբ։ Ես հայրենիքի դավաճանների հետ ճանապարհ գնացողը չեմ, թեկուզ ոտքս է կդրվի, ձեռքս է կդրվի։ Ինձ համար ամենաբարձրը դա Հայաստանի Հանրապետությունն է և հայ ժողովուրդն է։ Բայց 18 թվին ինչ եք գոռում, Պարոն Ղուկասյան, 18 թվին չգիտեիք, որ հայրենիքի դավաճաններ են գալու։ Ինչ 18 թվական։ Այն որ գոռում եք ճվա, ճվա, քայլարան։ Ուրեմն ասեմ քեզ, ուրեմն ուշադիր լսի։ Ուրեմն 18 թվականին, որ ասում էի քայլ արա մերժի Սերժին, ուրեմն շատ ճիշտ եմ արել, որովհետև չէի ուզում, որ այդ իշխանությունը մնար երկրի ղեկավար, և չգիտեի, որ այդ ղեկավարությունը բերել է այսօրվա ՔՊ-ին, Նիկոլին, և չէի պատկերացնում, որ երկուսը իրար հետ համագործակցված այդպես աշխատում են։ Եթե գիտենայի, ուրիշ ձևի կանեի, բայց չէի ուզում, որ նախկինը մնար։ Ես դա բարձրաձայն ասում եմ, և դուք էլ այդ կանեն եք խառնվում, որ այնպես ձեզ ցավ է։ Ուրեմն ձեզ այնքան, հələ սպասի։ Ղուրբան եղնիմ ձեր ջանին։ Ուրեմն դե հիմա ասեմ, 2007 թվականին էր դա, երբ որ ասում էի, ուրեմն հիվանդանոցից եկած իմ տեսքս տեսնում եք, և ես, ինձ ասում էին, թե գիտեք ինչ կա, հանրապետական կուսակցության, ուրեմն թշնամիներն են ձեզ խփել, բայց ակազվեց է, ես զգում էի, թե ուր է, հետո դրանից հետո հասկացանք, թե ուր է գնում այդ պոչը, և դրա համար մենք լավ մինչև հիմա հասկանում ենք, թե ով կարող էր դա արած լիներ։ Հասկանալի է։ Եվ ես քաղաքապետ էի, ուրեմն այն ժամանակ չէի ուզում ընդհանրապես կուսակցական պատկանելություն ունենայի, բայց կուսակցությունները անատներին խեղդում էին։ Մի խոսքով իրանց խնդրանքով դառա հանրապետական։ Եվ ես 2007-ից մինչև 2012 թվականը հանրապետականի նիստերին ոչ մեկին չեմ մասնակցել, ոչ, ուրեմն անդամավճար եմ մուծել, ոչ էլ ես ինձ կուսակցական եմ դասել։ Հետո այդքան ինչ ես ցավում, դու որ կառույցն ես, որ այդպես հանրապետական ես։ Չէ, հա, Չէ, զգում եմ, որ դու հանրապետական ես։ Շանսերը ինչպես Հələ մի րոպե, երեխեք, հələ մի րոպե սպասեք, մեկը դասեք, հասկանամ ինչ եք ասում։ Շանսերը ինչպես է գնահատում և ընդդիմության միավորումը հավանական համարում եք, պատրաստ եք, օրինակ, Միանշանակ ընդդիմությունը, ուրեմն այսպես, ես բարձրաձայնել եմ և ասել եմ, ով շատ ձայն կհավաքի, ուրեմն նրան, եթե ինձանից որևիցե մեկը ընդդիմությունից շատ ձայներ հավաքեց, միանշանակ մենք միանալու ենք իրեն և առանց պաշտոն զբաղեցնելու։ Իսկ եթե ես շատ ձայներ հավաքեցի, ուրեմն այդ սկզբունքը պետք է կիրառեն։ Եթե այդպես չկիրառեն, նշանակ ով չհամաձայնվեց, ուրեմն ՔՊ-ի հետ համագործակցում է։ Բայց քննարկում ունեցել եք արդեն այդ թեմայով մյուս Ոչ մեկի հետ քննարկում չեմ ունեցել, ոչ մեկին չեմ տեսել, ես ընդհանրապես քաղաքական չեմ խոսում, ես խոսում եմ ճշմարտությունը և հույսով եմ, որ այդպես բոլորն է պետք է մտածեն, եթե ոչ ես ուրեմն այնպես կանեմ, որ բոլորդ կիմանաք, ամբողջ քաղաքը եւ երկիրը։ Ով հանկարծ ուրիշ ձևի բան արեց, անպայման պետք է տեղեկացնենք բնակիչն։ Այսինքն, եթե ընդդիմություն է ու ընդդիմությունը չի միանում այդ սկզբունքով, շատ ձեներ հավաքողին, դա նշանակում է դիտավորյալ են Հիմա անում։ Եթե մի քանի ընդդիմադիրներ միավորվեն եւ առաջարկեն ձեզ միանալ իրենց, դուք կմիանաք։ Ուրեմն, եթե մի քանի ընդդիմադիրներ իրար միանան, հասկանալի է, ու առաջարկեն ինձ, ու իմ ձայները իրենցից շատ լինի, ես միայն կծիծաղեմ այդ ժամանակ։ Եթե մի քանիսի ձայները հավաքվում են ու իմ ձայների չափ չի լինում, հետո ինձ ասում են, գիտեք ինչ կա, դուք պիտի մեզ միանաք, այդ բոլորի ծիծաղը կգա։ Այդ ժամանակ Գյումրեցի կսե էպած հավի խնդալը կուկա։ Իսկ ասում են դուք խոցելի թիկնածու եք, պարոն Ղուկասյան։ Ու ինչի ասում են, ՔՊ-ն ասում են, որ կրիմինալ վարքերը հետ կգան եւ այլն։ Ասեք, տղա ջան, հետո մի քիչ տարական քաղաքավարություն ունեցեք ու հետո բան կա, այսքան մարդը թողել եք, մենակ դու ղժում եք։ Սպասի մի հատ, հա, երեք անգամ ասեցի։ Երեք անգամ ասեցի, թող մնացածն էլ ասեն։ Այսինքն միակ սցենարը այն է, որ եթե ընդդիմադիր թեկնածուներից որևէ մեկը ձեզանից շատ է ձայն հավաքում, այդ ժամանակ նոր դուք ձեր ձայները կտաք իրեն։ Մնացած բոլոր պարագաներում դուք չեք միանալու։ Միանշանակ չեմ միանալու։ Միանշանակ։ Եթե ինձ հանկարծակի բանտարկեն էլ, ուրեմն այնտեղից իմ թե իմ ավականիները անպայման ստանձնելու են քաղաքի ղեկը եւ շարունակելու են, ես էլ թեկուզ եթե բանտարկված լինեմ, այնտեղից եմ աշխատելու։ Հասկանալի է։ Այսինքն միանալու հետ կապված ՔՊ-ին միանշանակ մտքերիցդ հանեք։ Հայաստանի Արցախը հանձնողների հետ, եթե ինձ պես տղեն միանում է, ուրեմն իմ արունը սուտ է։ Հասկանալի է։ Սարիկ Մինասյանն ասում է ինքը բացարձակ առաջատար է։ Սարիկ Ո՞վ է ասում։ Սարիկ Մինասյանը։ Դե կապրենք կտեսնենք, մի քիչ համբերենք կտեսնենք ու ամբողջ քաղաքը դուք տեսել եք։ Դուք ուրեմն հանդիպումների ժամանակ դուք տեսել եք, թե ով ձայն ունի, ոնց ունի, դուք ամեն ինչ գիտեք։ Դե հիմա կապրենք մի քիչ Դուք կհավաքեք 50 պլյուս։ Դուք որ ասում եք, եթե ձերը շատ լինի, բայց իրենք միանան եւ քիչ լինի, դուք այդ դեպքում չեք միանա։ Բայց հանուն նրա, որ ՔՊ-ն չգա իշխանության, հանուն նրա Գյումրու զարգացման։ Բայց ինչ են այդպես անում, որ ասենք, եթե հանկարծ մեկը երեքի ձայները մեկի ձայների չափ չի լինի։ Ոնց կարող է, այդտեղ քննարկման առարկա կլինի, մենք տեղում կխոսենք, հիմա ես չեմ կարող։ Իսկ եթե շատ լինի, երեքի ձայները մեկի ձայնից։ Քաղաքապետ, օրինակ, Մարտուն Գրիգորյանը տեղակալ կամ հակառակը։ Ես միանշանակ, եթե իրենք հանկարծակի ինձանից շատ ձայներ հավաքեն, ես ընդհանրապես ոչ մի տեղակալ, ոչ մի բան մենք չենք պահանջելու։ Մենք ասելու ենք, գնացեք եւ ղեկավարեք։ Մեր ավականիներն էլ իրենց պաշտպանելու են։ Ես Դուք չեք վերցնի մանդատը։ Եմ առաջնորդը։ Դուք մանդատը չեք վերցնի, պարոն Ես բացատրեցի։ Այո։ Իշխանականները վերջին օրով տարածել էին ռեստորաններից մեկում ձեր կլկլացող այդ մուղամ երգելը, Մուղամ։ Ինչի այսօրվա նա բանը վարչապետի կինը բանին ասում էր, Ալիևի կնոջն ասում էր, արի կլկլան մուղամ լսենք, բան անենք։ Գյումրվա երաժշտության մասին է խոսքը, ես պատրաստ եմ, ես լավ ձայն ունեմ, լավ կարող եմ երգել, պարել, ուրախացնել, արտասանել, դա վատ բան է ընդհանուր առմամբ։ Դա շնորհք է։ Իսկ ովքեր էլ որպես ապրում են, ես ինչ ասեմ դրանց։ Իսկ ի դեպ Շուշին ո՞նց եք հետ բերելու։ Ապտակում, պարոն Ղուկասյան։ Մի րոպե սպասեք։ Դա ապտակել չէ, դա մեծ ու պզտիկի հարաբերություն է։ Սիրուն, այսպես շոյում ենք, որ ֆալշ մի նվագեք։ Ու երգում եք առանց յարի չեմ կարող։ Ֆալշ մի նվագեք, հա, այդ առանց յարի ով կարող է ապրի, որ օրինակ դու կարող ես առանց յարի ապրես, հա։ Ասա։ Այսքան տարի որ ապրում եք։ Մի րոպե սպասի, ապեր ջան, լսեմ, հա։ Հրապարակված ձայնագրությունը, որտեղ դուք Ուրեմն դատախազությունը թող ուսումնասիրի Նիկոլ Փաշինյանի թուրքերեն խոսելը։ Հիմա մենք ինչ ասենք, հիմա նա որ թուրքերեն է խոսում, դա չեն ուսումնասիրում, այսինքն ոնց են ասում։ Այդ ինչ են ասում։ Արհեստական բանականություն եք ասում, ինչ եք ասում։ Դե այդպես էլ հասկացեք, էլի ինչ ասեմ։ Այսինքն ձեր ձայնը չէ, պարոն Ղուկասյան։ Դե թող հետաքրքրվեն, թող հետաքրքրվեն, վերջում արհեստական բանականությունը ջրի երես դուրս կգա։ Պարոն Ղուկասյան, հասկացա՞ք։ Պարոն Ղուկասյան, ՔՊ-ն ձեզ անդադ թիրախ գալու դեպքում, հա, քաղաքապետ լինելու դեպքում բացառում եք, որ էլի կրակոցներ չեն լինելու Գյումրիում։ Ուրեմն եթե դուք չսարկեք, այ դուք լրագրողներդ Ուրեմն, եթե դուք հանկարծ լույսը խավար սարքեք, խավարը լույս սարքեք, անպայման կլինի։ Դրա համար Նապոլեոնը սուտ եք խոսում, այդպիսի բան բացարձակ, սանձարձակ սուտ է, ասեմ ձեզ, ես պոլիգոններում, ես կյանքում ընդհանրապես իմ հետ կապված ոչ մեկը չկա, որ ասի, ինձ հետ կապված, կարող է ասեք, Ղուկասյան Վարդանի շունը բռնաբարել է հարևանի շանը, այ այդ ժամանակ ես կընդունեմ մեղքը։ Պարոն Ղուկասյան, մի բան հարցնենք։ Ինչ տղա ջան։ Ձեր որդու, ձեր եղբոր թոռի մասին եմ խոսում։ Եղբորս թոռի մասին է։ Բացարձակ խայտառակություն, անչափահաս երեխաների մասին է խոսքը, նմանատիպ դեպք չի եղել, այդ ամեն ինչը ընդունված է, ներկայացված է հերթական Ղուկասյան ազգանունի հետ կապված թիրախավորում են ամբողջ ընտանիքին եւ այդ ազգանունը ունեցողներին։ Միանշանակ խաբեբայություն։ Խաբեբայություն։ Երեխեք, երեխեք, դուք հասկանում եք, թողեք խոսեմ ես։ Ուրեմն պարզ ասում եմ, պարզ ասում եմ։ Նախ հայրը տղայի տեղը չի պատասխան տալիս, տղան է հոր տեղը չի պատասխան տալիս։ Հետո այդ մեկ, երկրորդ հերթին էլ ես ազգությամբ 170 միայն տղամարդ կա մեր ազգի մեջ։ Անչափահաս երեխաների խնդիրը, որ այդպես դուք ուզում եք բարձրաձայնել խոսել, միանշանակ սուտ է, լկտի սուտ է, վերջում էլ կզգաք, որ իրոք այդպես է, ինչ որ մշտական ներկայացնում եք ու 99%-ը սուտ է դուրս գալիս։ Հիմա հերթական սուտ է, այս ընտրությունների րոպեին ուզում եք ռեյտինգիս հետ կապված խնդիր առաջադրել, բայց կտեսնեք, որ ժողովուրդը մի քիչ հետո բոլորիդ, այս բոլորիդ պիտի ասեմ ամոթ ձեզ, որ 25 տարի ընկել եք իմ հետևից, այդքան բան։ Պարոն Ղուկասյան, կեղնի մե հարցն է ես կամ։ Մինչև ժամը 12-ը մեկը դուք պիտի ամոթով գնաք Գյումրիից։ Ինչի՞։ Ասա։ Հնարավոր է դուք դիմեք դատարան պատվի արժանապատվության վերականգնման հայցով։ Ես չեմ դիմելու, բայց համապատասխան մարդիկ կդիմեն դատարան։ Միանշանակ։ Պարոն Ղուկասյան։ Հստակեցրեցիք կադրում ձեր ազգական Երեխեք, դուք կարող եք լուրջ հարցեր տալ, անձնական բաները թողնել։ Պարոն Ղուկասյան։ Խմբակայանի միջև լարվածությունը էլի լկտի սուտ է։ Ինչ լարվածություն։ Ուրեմն սարքել է Երևանը, սարքել են մարդիկ, որ ասում է բաժանիր, որ տիրես քաղաքականությամբ զբաղվող շախմատիստները։ Դիտավորյալ, տեսան, որ բոլորս միասին քաղաքում իրար հետ ենք։ Մարտուն Գրիգորյանի հոր եղբայրները, Համլետը, մյուսը իմ լավ ընկերներն են, լավ եղբայրներն են։ Հիմա սարքեցին այդ ամեն ինչը քաղաքում եւ մինչեւ այսօր ինչ որ երկրում լինում է, սարքում են բաժանիր, որ տիրես։ Ես ոչ մեկի հետ թշնամություն չունեմ, իմ թշնամին Օսմանյան Թուրքիան է եւ Ադրբեջանն է։ Լավ իմացեք, ես հայ ժողովրդի հետ թշնամություն չունեմ, որովհետեւ Աստվածաշունչը ասում է. «Ներիր քո եղբորը, քո ընկերոջը 7 անգամ 77 եւ չգիտեմ ինչքան»։ Ես այդպես այ ձեզ էլ եմ ներում ձեր ստերի համար։ Պատրաստ է, Նայեք, այս երկուսն են։ Յանը ասաց, որ լավ չեք հասկացել իրեն։ Ոչինչ, ոչինչ, ինքը ջահել տղա է, կմեծանա, կհասկանա։ Ինքը ջահել է, կմեծանա, բան կան։ Դե ուրեմն ինչ է եղել, Մարտուն Գրիգորյանին ես ցանկանում եմ իրենց ընտանիքին աշխարհի տակի լավ բաները, լավ լինեն, առողջ լինեն, մտածեն վերին Երուսաղեմի մասին, մնացածը սաղ սուտ է։ Պատրաստ եք մի սեղանի շուրջ նստել։ Որ Մոսկվայի աղջիկ ջան։ Հա, հա, այդ քո գործը չի, դու այդտեղ մի մտի։ Այդտեղ մի մտի։ Պարոն Ղուկասյան, մի հարցում ես տամ, էլի։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Գյումրիում թալանը հետ է վերադարձել։ Դուք չեք վախենում, որ կարող է ունեզրկել։ Ով որ թալան արել է, ով որ թալան արել է, թող գնան, ունեզրկեն։ Մենք սպասում ենք, դրա համար ուզում էինք, որ ինքը գար, որ երկրի ընդերքը ամբողջությամբ օֆշորներում գրածված, երկրի ամբողջ հարստությունը մի քանի ընտանիքի ձեռքում է, սպասում ենք, որ այդ մարդկանցից վերցնեն, դարձնեն պետական սեփականություն։ Ցավոք սրտի տեսնում ենք երկրի 90% քաղաքապետերի վրա գործ են հարուցում, ոնց որ ուրեմն քավության նոխազը լինեն քաղաքապետերը։ Իսկ եթե Ղուկասյան Վարդանի աշխատածը, որ մենք մշտական աշխատել ենք, բարձրաձայն 100 անգամ ասել ենք, ու այդ բոլոր փաստաթղթերը ներկայացրել ենք, այսինքն ես որ եկեղեցի էի կառուցում մինչև քաղաքապետ լինելը, ես գումար ունեի, ես որ սովետական միության ժամանակ 5 հատ մեքենա ունեի ու ամեն ինչ ունեի, կոոպերատիվ Սպարտակ ունեի, Գուլբան ասկեղեն տրիկոտներ սաբոտաժ, հասկացար, հացի կորզարաններ, ամեն ինչ այդ բոլոր քաղաքը գիտի եւ դրա համար ինձ 5 անգամ ձայն են տվել քաղաքապետ եւ 2 անգամ էլ դառել եմ ազգային ժողովի պատգամավոր։ Այս քաղաքի բնակիչները այնքան խիստ են, որ նմանատիպ խաբեբաները, որոնք սուտ են խոսում, պատժվում են։ Հիմա որ դու ձեզ համար հարցնեք ժողովրդին, դա ձեզ համար վատ բան կասեն։ Ձեր փողով է կառուցել եկեղեցին։ Այո, այո, այո։ Մի հատ չէ, մի հատ չեմ կառուցել։ Դա կառուցել եմ Սուրբ Նշանը, տղա ջան, գնա մի հատ մտի մոմը որ վառում ես, մի քիչ ապաշխարի դու, մեղք ես։ Հետո ամենափրկիչ եկեղեցին։ Ես որոշել որ լրագրողները մեղք են գործում։ Համար եք քվեարկելու այսօր։ Այսօր քվեարկելու եմ ինպեսի որ ապագա ունենա այդ Գյումրին, հավատք ունենա, սիրի իր հայրենիքը եւ իր գրբանի ու որովայնի համար չապրի, այլ ապրի Հայաստանի Հանրապետության եւ բարձրյալն Աստծո համար։ Վсё։ Կառավարության հետ ինչպես եք Դուք Ռոբերտ աշխատելու, եթե Քոչարյանի հետ ընտրվեք։ համագործակցում եք։ Ռոբերտ Քոչարյանին հարգում եմ, միասին աշխատել ենք, բայց քաղաքական առումով մենք միասին չենք։ Ես բարձրաձայնել եմ, ես հարցեր ունեմ Ռոբերտ Քոչարյանին տալու։ Ուրեմն, երբ իմ հարցերը սպառիչ կլինեն, միանշանակ կհամագործակցեմ քաղաքական առումով, բայց աշխատած պահով ես իրեն հարգում եմ, որովհետև իրոք եղել է քաղաքի համար, աղետի գոտու վերականգնման համար եւ Հայաստանի Հանրապետության Արցախի ազատագրման համար արել է այն, ինչ որ շատ շատերը չեն արել։ Բայց ես ունեմ հարցեր այդ ձեր գործը չի։ Այդ հարցերը հիմիկվան է վերաբերում։ Մի վայրկյան, այդ հարցերը վերջին շրջանին, թե ինչի՞։ Ինչի իմ գործը չի։ Ինչի թափանցիկ չեք, այդ հարցերը տվեք։ Կասենք, հադիկ ձեզ կասեմ։ Հիմա ասելու բան չունեմ։ Ասա։ Ղուկասյան, դուք տեղամասերից մտահոգիչ ինչ ահազանգեր եք ստացել։ Տեղամասերից հիմա գծի հետևից նոր հեռուստատեսությամբ էլ հավանական է արդեն գցել են, որ այնտեղ մի հատ խանութ կա ինչ որ մարդիկ մտնում են այնտեղ, հետո մտնում են ուրեմն տեղամաս։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Մի հոգի չէ, երկու հոգի չէ, 50 հոգի չէ, մտնում են, սիրուն այդ խանութը ու գնում են այնտեղ։ Այ ուրեմն այդտեղ պետք է մի հատ խորանան։ Կարող է երշիկ են մտնում վերցնելու այս պահին, բայց երշիկ ձեռքերը չկա, ոչ էլ հաց կա, բայց ինչ պահ է, որ մարդիկ մտնում ու գնում են։ Ճանաչում եք գյումրեցիների, ովքեր ըստ Սարիկ Մինասյանի չեն ցանկացել Արցախում ծառայեն, փող են տվել, որ իրենց երեխաները ազատվեն եւ Ղարաբաղը ըստ իրա վատ տեղ էր։ Բա իրավական ոլորտը ինչ է անում, եթե այդպիսի մարդիկ կան։ Եթե նմանատիպ հայտարարություն են մարդիկ անում ու իրավական ոլորտը տեղիք չի տալիս, չեն խորանում այդ հարցերի մեջ, ես զարմանում եմ։ Նմանատիպ մարդիկ պետք է քրորեն պատասխանատվության ենթարկվեն, ովքեր որ փող են տվել ու չեն ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Պարոն Ղուկասյան, ՔՊ-ն ձեզ թիրախավորում է։ Ազդեցություն զգում եք ընտրություններին, Սարիկ Մինասյանի ԱԱՑ-ական եղբոր ազդեցություն այս ընտրություններին։ Այո, ԱԱՑ-ի իր եղբոր ազդեցությունը զգում ենք, քաղաքում լուրեր են պտտվում, մարդիկ ուրեմն տանում են, զգաստացնում են, բան այդպես ամբողջ քաղաքը որ հարցնեք, մեծամասնությունը դա ձեզ կասի։ Դրա համար ես մի երկու անգամ բարձրաձայնել եմ ընդուն։ Պարոն Ղուկասյան, ՔՊ-ն ձեզ թիրախավորում է անընդհատ։ Գովազդի տակ են դրել, ասում են դուք, եթե ընտրեք Վարդան Ղուկասյանին, կրիմինալ է, հետ կգա, չգիտեմ, ձեզ անընդհատ է դրա հետ են կապում։ ՔՊ-ն։ Այդ որ քեզ հանձնարարել են չեն հանձնարարել, ՔՊ-ի, ես տեր չունեմ, ես տեր չունեմ։ Ասել ես պատասխանում եմ։ Ասում եք կոռեկտ պատասխանեք։ Հիմա վիավորական ձևով ես ասում ՔՊ-ն է ձեզ թիրախավորում, ասում է որ եթե ընտրեք Վարդան Ղուկասյանին։ Ասել ես հարցը տվել ես։ Կոռեկտ։ Տվել ես հարցը։ Դու ինձ պիտի չասես, կոռեկտ քեզ դու պահի, տղա ջան, ես քեզ էլ չեմ պատասխանի։ Ուրեմն այ քեզ ինչ եմ ասում, քեզ նա ինչ եմ ասում, էլ չեմ պատասխանի քեզ։ Ուրեմն դու երբ ինձ տեսնում ես, այդ հարցերն եք տալիս։ Այդ նավտալինի հոտը, որ գալիս է, ուրեմն նավտալինի հոտը, հիմա այ մենք այնտեղ Այս անունդ ինչ է քո։ Ձեզ թիրախավորել Անունդ ինչ է։ Վահե։ Որը բանն ես կառույցն ես։ Էլ ինչ չպատասխան։ Ես քեզ չեմ պատասխանում։ Ասեք։ Կառավարության հետ կապված տեսանյութ էին տարածել, թե ինչպես եք դուք խոստովանություն անում, որ կեղծ արաղներ ու բան կոնյակներ եք շշալցրել, ծախել ու դրանով հարստացել եք։ Ջան, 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 սիրուն ջան, հանգիստ եղի, բան չկա։ Քեզ էլ կտանք այդ արաղներից, կոնյակից էլ կտանք, որ լավ զգաք։ Էլ ուրիշ հարցեր կան, երեխեք։ Երեխաներ, հանգիստ եղեք, հանգիստ եղեք, հանգիստ եղեք։ Քանի որ հայտնում եք, որ քաղաքացիական պայմանագրի հետ ճանապարհ չունեք գնալու Արցախը հանձնածների հետ, եթե դուք ընտրվեք քաղաքապետ, դուք ինչպես եք պատկերացնում ձեր աշխատանքը կառավարության Բազմիցս ասել եմ, եւս մեկ անգամ ասում եմ։ Ուրեմն տեղական ինքնակառավարում նշանակում է հավաքագրել սեփական եկամուտները եւ ժողովրդի ունեցվածքը, ժողովրդի հասանելիքը, որը դոտացիայի մաս բաժնով պետք է անպայման երկրի բյուջեից մաս հանում արվի։ Բայց ես անպայման կառավարությանը դատի եմ տալու, որ 85 միլիարդ քաղաքից գումար են հավաքում, ընդամենը տալիս են քաղաքին 3 միլիարդ 200 միլիոն, որ պիտի տան 27-ից 30 միլիարդ դրամ։ Հիմա դրա համար ես դիմելու եմ, որ ընտրվեցի ավականով, որ իրենք իրենց սխալը, եւ չգիտեմ, եթե սխալ են արել կամ ասենք վերցրել են, անպայման ուղղեն, եթե ոչ, տալու եմ դատարան, մինչեւ Եվրոդատարան գնալու ենք եւ կլինի առանց առաջին դեմոկրատական ուրեմն քայլը, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքապետարանը դատի է տալիս կառավարությանը։ Սա առաջի անգամ է լինելու Հայաստանի Հանրապետությունում։ Եթե դատը չշահեք, Ես գիտեմ, որ ինքը ցույց է տալիս իրեն, որ ինքը ինչ որ դեմոկրատական այդ բաները պահելու է, եթե քաղաքի հետ կապված ինքը ճշմարտությունը տեսնի ու չուրախանա ու դրան չմասնակցի, ուրեմն մենք կմտածենք այլ ձևով իր նկատմամբ։ Իր հետ կոալիցիա կկազմեք Լևոն Բարսեղյանի։ Լևոն Բարսեղյանի հետ էլ կոալիցիա չեմ կազմի, որովհետև ինքը ԼԳՏՊ-ին հովանավորում է։ Ես ԼԳՏՊ-ին, որ այս երկրում ով տրանսգենդերներին եւ մնացած այլասերվածներին, ովքեր տեղ են տալիս, միանշանակ հայոց եկեղեցին, մեր նախնիները դեմ են եղել, ես միանշանակ դեմ եմ եւ չեմ ուզում, որ երեխաները փչանան։ Հաջողություն։ Հաջողություն։ Ադրջանը Մանասի, Աղոթքն էիք տարածել վերջի լռության օրով, դե հիմա ուզում եմ հասկանալ, դուք գյումրեցիների քվեին եք հավակնում, թե Աստծո։ Կա, էս ինչ է գցում մեր աղջիկան։ Ուրեմն Մանասեի թագավորի հետ կապված, ուրեմն դա շատ կարևոր պատմություն է, Մանասեի թագավորի աղոթքը, Տեր ամենակալը, ես ասում եմ, եւ 50-ական պասին անպայման յուրաքանչյուր հավատավոր քաղաքացի պետք է Տեր ամենակալը անպայման ասի Մանասեի թագավորի։ Այդ մեր մեծերի, մեր նախնիների խրատներ, Մանասեն չլսեց իր հոր խրատները, որ Իսրայելի ժողովրդի ապրած կյանքին չլսեց եւ այդպիսի ուրեմն պատժի արժանացավ։ Հետո այդ աղոթներով դարձի եկավ եւ 40 ուրեմն խորը փոսի մեջ 40 օր աղոթք էր անում ու հոր այդ փոսը լցվավ, լցվավ, լցվավ 43-րդ օրը այդ երկրի թագավորին Աստված տեսիլքով եկավ եւ ասեց. «Գնա Մանասեի թագավորին հանի»։ Բացեցին, որ Մանասեի թագավորը կենդանի է եւ այդ հորը լցված է եւ ասեց. «Տեր ամենակալ Աստված, Աբրահամու, Իսահակա, Հակոբյա եւ զավակի նոցա արտարոց ամենակալ Տեր, թող զմեղս իմ»։ Պարոն Ղուկասյան, ձեր ընդդիմախոսները ասում են, որ Վարդան Ղուկասյանին լուրջ մտահոգ գյումրեցիները ձայն չեն տալու, տալու են կրկեսի սիրահարները, այսպես ճարտար խոսքի սիրահարները։ Դուք էլ եք այդ մարդկանց ձայներին միայն հավակնում։ Ո՞վ է ասում։ Ընդդիմախոսներից։ Օ, ընդդիմախոսներից։ ՔՊ-ից են ասում։ Ես մեղքում եմ իրենց։ Աստված թող իրանց խելք ու շնորհք տա։ Շատ մեղք են։ Եթե այնուհանդերձ չկարողանաք։ Ասա Նարեկ ջան, անունդ լավ անուն է, նայ Նարեկից հեռու չփախնես, ասա։ Եթե այնուհանդերձ այս ընտրություններով չկարողանաք մեծամասնություն ձևավորել, այսինքն ձեզ գյումրեցին այդքան չվստահի, ինչ հետևություններ կանեք։ Կապրենք կտեսնենք, չեմ հավատա, որ այդպես չլինի, որովհետև ես այնքան բան եմ արել գյումրեցիների համար։ Այս շենքը տեսնում եք, սա կառուցել է Ղուկասյան Հակոբը, իմ պապս, բայց իհարկե ինքը շինարարն է եղել։ Ուրեմն գիմնազիան է, որ Թիլվիզում եւ Բաքվում ու Ալեքսանդրապոլում կառուցվել է շենքը։ Ուրեմն իմ պապիս կառուցածն է։ Ուրեմն ուզում են երրորդ հարկը քանդել։ Ես դոշ եմ տվել, պահել եմ այս երրորդ հարկը, որ պահել։ Եվ այս քաղաքի համար այնքան բան ենք արել, որ եթե այդքան բանից հետո պիտի այդպես լինի, ուրեմն ասելու բան չունեմ։ Ուրեմն ողբամ զկես հայոց աշխարհ։ Բայց ձեր ընտրողները ասում են ձայն կտանք Վարդան Ղուկասյանին, որովհետև անշահախնդիր թաղումներ են կազմակերպել, թաղման համար են ձեր ձայն տալու։ Աղջիկ ջան, որ Ղուկասյան Վարդանին ասում են, ով է, ասում են մեռել թաղող, հիվանդանոցներին տերեղնող, ուսանողներին ուսման վարձը մուծող, մարդկանց ջեռուցման հարցերը կարգավորող, սատարող, սոցիալապես յուրաքանչյուր խնդիրներին օգնող մարդ է Ղուկասյան Վարդանը։ Այո, դուք Տուբիտի պատմությունը գիտեք, Տուբիտի։ Երեխեք, ձեր նպատակը ինչ է, որ ասենք ինձ ուզենաք վարկաբեկել, թե ուզում եք ճշմարտությունը հեռարձակել։ Գիտեք ինչ կա, մինչև ձեր միջից այդ դա չվերանա, երկիրը երկիր չի դառնա։ Դուք էսպես նաստայված եք եղել, որ ինձ վարկաբեկեք, խայտառակեք։ Ամոթ չի օրինակ, ինչ եք այդենց պահում ձեզի որ։ Ի՞նչն է պատճառը։ Ձեզ ուղղեք, ձեզ ուղղեք, երկիրը ճակատագրական պահի առաջ է կանգնած, այսինքն Գյումրիի ընտրությունը չի սա։ Դուք մի քիչ մաքրվեք, ձեր տերերին էլ ասեք, որ հերիք է, Տերեր չունենք, պարոն հերիք է, հերիք է սարքեք, հերիք է սարքեք։ Ղուկասյան, Ինչա։ Ինչ ա եղել, ախպեր։ Ասա։ Ինչա։ Ինչ։ Հա, ընկեր։ Ղուկասյանին ասում ես կոռեկտ պահի, հա քեզ։ Չէ, ես ասում եմ կոռեկտ, մենք տերեր չունենք, բա ասում է տերեր ունեն։ Դե ինքը քեզ չի ասում անձնական։ Ինձ էլ ասեց անձնապես։ Անձնապես ինձ էլ ասեց։ Ինչ կարևոր է, Մենք մարդ ենք, քաղաքացի ենք։ Ես լրագրող Չի, չես Ասում եմ պարոն Ղուկասյանին։ Հա, դուք ով եք, որ Ուղղորդում չենք տալիս, ասում է տերեր ունեք, ես էլ ասում եմ կոռեկտ։ Չի կարելի ասել կոռեկտ։ Ուրեմն մի վայրկյան, մի վայրկյան։ Չի կարելի ասել կոռեկտ։ Այսինքն ինքը կարա վիրավորի, մենք չենք կարա ասենք մի վիրավորի։ Եղբայր, ինքը ժողովրդական ձևով։ Ժողովրդական ձևով չի ասում։ Քեզ որ ասեն տերեր ունես, լավ է։ Կրիմինալի մասին եք խոսում։ Հա, բայց դու լրագրողին ասում ես, մի հատ Մի հատ մի խանգարեք, մի խանգարեք, սպասեք, մի խանգարեք, համբերեք, համբերեք, մի խանգարեք։ Ինչ կանչում, դե արի ասեմ։ Կանչում, արի աս, ինչ պիտի ասես։ Ասում եմ, կուզեմ իմանամ քի է Ղուկասյանին տենց։ Չէ, մի քիչ ուրիշ տոնով էր ասում մի քիչ առաջ։ Ինչ կարա իմանաս ասես։ Մի քիչ առաջ ուրիշ տոնով էր ասում։ Լրագրողը դրա իրավունքը Այո, այո։ Նախ, այսինքն իսկ ինքը իրավունք ունի ինձ ասի տերեր ունես։ Քեզ չի ասում։ Ինձ ասեց անձամբ։ Մենք երկրի շահերը Ինքը գիտեք, Եկել կանգնել եք մի հատ էլ բան եք անում, ոնց որ մեզ վախեցանք։ Նախ այդ տղա չի։ Նախ այդ տղա Ողջույն, Վահե ջան։ Մի խախտեք ընտրական կանոնը, տեղամասում կուտակում։ Լավ չի երևում։ Արամ, Արամ, ես դուրս եմ, ընտրեք Արամ։ Ես նկարվում, չնկարվում, այնքան կամերա կա, որ չես ճանաչում։ Համ հոգեպես են սիրում, համ տեսքով են սիրում։ Հանուն ինչի քվեարկեցիք։ Ճանապարհ տվեք լրագրողներ, քաղաքացիներ։ Ձեր ձայնը սա սինխրոնի մեջ կա։ Հանուն Ձայնը շատ նորմալ է։ Հանուն ինչի, հանուն ինչի քվեարկեցիք։ Չարը խափանվի, բարին կատարվի։ Հանուն Հայաստանի Հանրապետության։ Մի րոպե, հələ մի րոպե։ Հանուն Դուք եք խախտում։ Դուրս եկեք, լավ, դուրս եկեք, խոսեք։ Դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք։